Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստելու եմ տապակածսունք շատ համեղ բաղադրատոմս եմ առաջարկում ձեզ, մեզ հարկավոր է ընդամենը 2 բաղադրիչ, սունկ և սխտոր։ Ուրեմն, սունկը լավ լվանալուց հետո հեռացրել եմ վրայի առաջին շերտը, և քանի որ իմ մոտ մեծ չափ էր սունկը, հետևաբար ինչպես տեսնում եք, ես բաժանում եմ 2 մասի։ Փոքրի դեպքում կարիք չկա փոքրացնելու, ավելի փոքրացնելու։ Ահա, և տապակի մեջ, թավայի մեջ դնում եմ կարակ և մի փոքր ձետ։ Ես անպայման չափերը կտեղադրեմ նկարագրության բաժնում։ Եվ կարակը տաքանալուց հետո, հալվելուց հետո սունկը լցնում եմ թավայի մեջ և սկսում եմ անվերջ խառնել։ Ուշադրություն դարձրեք, եթե չխառնեմ, ապա ջրային մասա է դուրս տալիս թավայի մեջ, ինչպես գիտեք, ահա նայեք, հիմա անընդհատ պետք է խառնեմ, որպեսզի ինքը տապակվի, ոչ թե շոգե խաշվի։ Մի քանի վայրկյան կարող եմ ընդմիջում տալ, և այս ընթացքում ես հիմա կտրատում եմ մանր, կտրատում եմ սխտորը, ահա տեսեք այս չափերի, և մաղադանոսը, թարմ մաղադանոս, ահա, այնտեղ սունկը տապակվում է, կտեսնեք, թե ինչքան կարմրաթուշ և համեղ սնկեր ենք ստանալու վերջում։ Ահա, մաղադանոսը կտրատում ենք այս չափի, և ահա, պատրաստ է, սա կդնենք մի կողմ, մինչև որ սունկը պատրաստ կլինի, շարունակում ենք խառնել, ահա տեսեք, արդեն ինքը կարմրեց, ասեմ, որ մի քիչ ուժեղ պետք է լինի գազը, որ չհասցնի իր միջի հյութը դուրս գա։ Ահա, շատ համեղ է, անպայման փորձեք սիրելիներ։ Այս ընթացքում ուզեմ հիշեցնել, եթե չեք բաժանորդագրվել իմ ալիքին, կարող եք դա անել հիմա և զանգակ կոճակի օգնությամբ ստանալ իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Ահա, լցրեցի արդեն սխտորը, երբ որ լավ կարմրում է, ահա, մի քիչ էլ կխառնեմ և հիմա կավելացնեմ արդեն մաղադանոսը։ Ահա, մաղադանոսը լցնելուց հետո աղ եմ լցնում, մոխրագույն աղացած պղպեղ, սիրելիներ, չմոռանաք մեկնաբանություններում գրել ձեր կարծիքը, եթե հավանել եք տեսանյութը։ Ահա, այսքան բան, մաղադանոսը լցնելուց հետո մոտարապես 3 րոպե նորից խառնում ենք, և ահա պատրաստ եմ։ Այսօր այսքանը, հավանելու դեպքում արդեն ասացի, կարող եք սեղմել լայք, գրեք ձեր կարծիքը։ Այսօր այսքանը, սիրելիներ, լավ մնացեք, առողջ եղեք, առողջ ծնվեք, ցտեսություն։